Բարև ձեզ, որպես ագենտ ասեմ, որ շատ կարևոր թեմաներ ենք շոշափելու այսօր, շոշափում ենք էլի, ու այդ պատճառով երևի ես ես ակնոցներս հանեմ, որ նայեմ ձեր աչքերի մեջ, խանգարի էլի, չխանգարի, ուրեմն, դեր գիտեք սա, ինչ-որ կակոյնի բուծվիսկի չի, սա տատուս քաշած ոչ ալկոհոլային ռոմն է, որի ռեցեպտը ես խոստացա ասել, բայց հետո կասեմ, ու ընդունելով սա, շատ ուժեղ բան է սա, խոսելու ենք այսօր արտաքին քաղաքականության ելևէջներից, խոսելու ենք հեղափոխություններից, խոսելու ենք այս էշանրությունից, որը կոնսպիրացիայի մեջ է, որ ասենք էսի բան, ով բերեց սրան, այդ ասել եմ, ով տարավ սենց բաներ, խոսելու ենք քաղաքական գործիչներից, որոնք տուպո են, եւս մեկ անգամ ապացուց ենք դա, ինքնիշխանությունից, հեղափոխություններից, ուրեմն հեղափոխություններից, հեղափոխականներից, դուք գիտեք, որ բոլոր հեղափոխականները գոզից ղեկ են։ Եթե մարդ գիտի հեղափոխությունների պատմություն, այդ մի քիչ պատմություն գիտի, ինքը գիտի, որ որ երկրում որ այդ մտել են հեղափոխությունները, արել ժողովրդին հանել են, խոստացել են ինչ-որ բաներ, հետո բռնեն ժողովրդի մորը, մոր կոնկրետ օրգանն է ունել, մտահելա որ մոր մի քանի օրգան են ունել, հիմա սկսե ու ինչ ուզմա լինի, ուզմա Կուբան լինի, ուզմա 1917 թվի սովետական լինի, ուզում ես վերջերս 20-21-րդ դարում այդ տարբեր տես բաներ են լինում, ու ընդհանրապես ոգևորվել հեղափոխությունից, ուրախանալ հեղափոխությամբ, այդ նույնը ոնց որ ուրախանալ պատերազմով կամ ուրախանալ երկրաշարժով, տեսեք, վատ բանից ուրախանալ, մենակ տուպոյ մարդը կա այդպես բանանի, դե ստեղ կայացած հեղափոխության մասին ես հետո կխոսեմ, հիմա ես խոսում եմ ընդհանուր հեղափոխությունների եւ այդ ինքնիշխանության ձգտումների մասին, այդ ինքնիշխանությունը, որ այդքան ասում եք, արա լսում եք մարդիկ, մարդկա չգիտի ինքնիշխանությունը, շատ հին ու անիմաստ հիմար արտահայտություն այսօր բարով, ինքնիշխանություն տենց բան չկա, ինքնիշխանություն բառը օգտագործում են մենակ պոպուլիստ բոզի տղա երկրի ղեկավարները, որ երկրում որ տեղի են ունեցել տենց փոփոխություններ, որ ղեկավարն եկել է, պրեզիդենտը բան ասել է, մենք ինքնիշխան ենք, մենք պետք է ազգայնացնենք մեր գործարանները, ամերիկացում չտանք, սրան չտանք, նրան չտանք, մեր այդ երկիրը վարի է գնացել, այդ երկիրը վարի է գնացել, լիներ հեղափոխություն թե չլիներ հեղափոխություն, վենեսուելայի նման երկիրը, որ հարավային ամերիկայում ամենա զարգացած երկրներից էր 80-ականներից, վերջին 15-20 տարում դարել է աշխարհի ամենահետամնաց երկրներից, ինչ թե եկավ, ինչ Չավես, բան, մենք սենց պիտի անենք, մենք սենց, արա ռաբիզ մարդ, հեղափոխականները ռաբիզ են, ես վաղուց եմ ասել դա, էլի, սենց բան ազդելով ես մարդկանց վրա, բան անենք, ինքնիշխան դարել էր, կերակ խերս ինքնիշխանությունը, արա, այդ նույն ձևի ինքնիշխանություն ուզում էին Չիլիում անեին, դե Կուբայում արեցին, ինչ եւ մենք ինքնիշխան են, ծովի ափին ման են գալիս, որ ափնետը ձուկ գտնեն կամ ութոտնու գտնեն ուտեն, արա, ջուր չկան դեռ խմելու, ջուր չեն կարող բանանել, բենզին, գազ, դրսից բաներ չկան, այդ ինքնիշխանությունից հետո Չիլին ուզես դառնա ինքնիշխան, ո՞տե այնց բան էլի ազգայնացնենք, բան ման մարդիկ ասենք մի տարի, երկու տարի, տեսան որ փող է տպվում, տեսան որ չի, դեռ որ ապրել Չիլնում, վերջ Պինոչետը, գեներալը, եկավ փրկեց այդ երկիրը, հիմա շատերը կասեն, դե Պինոչետն էլ դիկտատորներ մարդկանց էր տանում, սպանում, բան, հա դուք ինչ գիտեք այդ երկրում ոնց է եղել, ինչ գիտեք ինչ դավաճանություն է եղել, ինչ գիտեք ինչ մտածողություն, մտածողությունը պետք է հանվի մարդկանց միջից, ստեղ որ մարդկանց մոտերում ասում ես մեր տարածքները հանձնում են, ու սրանք կանգնում ասում են դրանք մեր տարածքները չեն, դա դավաճանության ոգին է, դա հայի տականքի դավաճանության ծախվածության ստորության վիժվածքության ոգին է մեջները, ու այդ ոգին չի լինի մի օրով, մի տարով, երկու տարով հանել, մի քանի 100,000 դավաճան ծախված բոզի թուլեք ապրում են իրեն ինքնիշխան հայտարարած երկրում, արա այդ բոլորիդ կողմից սիրված ինքնիշխանությունը ցանկացած երկիր ձերքաբերում իր արդյունաբերությամբ, տնտեսությամբ, իր զարգացումով, իր դիվանագիտությամբ, ու դրանից հետո չի ասում, թե մենք ինքնիշխան ենք, չի ասում երկրի ոչ ղեկավարը կասի ոչ բան, իսկական ինքնիշխան երկրի, տեսած կլինեք չլիքը բլոգերներ, քաղաքական մեկնաբաններ, գործիչներ, քաչալ բան, սենց ինչ-որ սենց տպեր, ռաբիզոտ,
տարիքն առատ, մեկ էլ կսկսեն, ես ինչ երկիրն ինքնիշխան չի, Ռուսաստանը ինքնիշխանը, եվրոպական երկրները ինքնիշխան չեն, Իրանը ինքնիշխանը, մեկն էլ ասեց Հյուսիսային Կորեան, ավտես էս բար, արայի տուպոյ, դե գետեք Հյուսիսային Կորեայի մապրի, բողոզի տղա, դու ինչ ես հասկանում ես որվա քաղաքականը զիրադործություններից, գեոպոլիտիկայից, զարգացումից, երկրների հետ կապից, ոչ մի բան չես հասկանում, արա, դրանց էս մարդկանց այն մարդիկ, որոնք մի քիչ լսելու ունակություն ունեն, ուզում են լսեն, բան լսում են ձեզ ու ասում են, արա, հա, էլի, դե ես ինչ ինքնիշխանը, մենք էլ, արա, այդ ինքնիշխանություն բառը, այս տուպոյների գլուխը, տուպոյները ասել եմ նկատում քաղաքական գործիչների, բլոգերների եւ այդ մեկնաբանների գլուխը մցրել են հենց այս իշխանությունները, որ ամեն ինչ անում են, դե հակադարձը որը լի չէ, այսքան հողեր տարածներս ամեն ինչը կորցնելուց, ջարդվելուց, երկիրը գերեզման սարքելուց հետո պետք է անպայման խոսան, թե ինքն ինքնիշխան, մեր բանը, արա այ դուք հիմա կրկնում եք դրան, դուք միշտ գնում եք դրա բանով, մանավանդ էլի եմ ասել, չէի ուզում ասել, այդ անուն ազգանունը անդադ տալով, արա հերիք այդ անուն ազգանունը, տակ կորտեմ ձեր լավը, եթե տենա մի հատ քաղաքական գործիչ ընդդիմադիր մանավանդ, ինչ որ մտքի մեջ երկու անգամ դրա անուն ազգանունը տվեց, անուն ազգանունով հանրը ասել, դու բոզի տղա ես, արա Լենինի հատորները, Լենինի գիտեք ես ոնց են վերա, հատորները որ գրված են Նիկոլայ II-ի, դե ինքը Նիկոլայ II-ին քցեց 30 հատորի մեջ մի հատ Նիկոլայ II-րդ բառը չկա, դուք արժևորում եք դու ամեն ինչով, արժևորում եք, ուժեղացնում եք ու հզորացնում եք բոսի տողուն, արա դուք չեք հասկանում, որ ձեր ամեն անհաջողությունը, ամեն պարտությունը ուժեղացնում, հզորացնում է սրանց, ամեն պարտությունը կայունացնում է իր տեղը, որովհետև դուք հիմա եք արա, հիմա անցանք կոնսպիրատիվ մտքերով տարապող ես մեր հանրությանը, դե խոսքը նրա մասին է, որ գիտեք, պատերազմից հետո մանավանդ սկսեցին, դե սրան բերել էին, սրան էս էր բերել, նրան էս է բերել, կներեք որ կրկնվում եմ, ես նրա մասին խոսել եմ, սրան էնա բերել, մենք կապ չունենք, նրան բան հարցնեմ ձեզ, էլի այսպես հիմա հարցնում եմ, այդ օրերին 18-ին, այդ օրերին, եթե մեկը ասենք ես, ձեզ սենց մի բան ասել, ասել արա քաղաքական ես երկրում դու գիտեք ինչ վիճակ է սահմանների վրա, դու գիտեք քաղաքական արտաքին քաղաքականությունը ոնց է, Արցախի հարց կա, սենց հարց կա, դուք հիմա որ սենց բան եք անում, գիտեք որ ինչ որ խնդիրներ կարող ալնեն, դու սենց հարց որտեղ մեկնում եք, ի՞նչ էիք պատասխանելու, այն որ հիմա ասում եք սրան բերել են, հա ես ասեի սրան բերել են, դու ի՞նչ էիր ասելու, արա բա դու քո մտքով այ տուպոյ չի անցնում որ դու ես բերել, հազար անգամ եմ ասել, անգամ ամաչում եմ կրկնվելուց, արա սկսած 18-ի մարտի սկզբներից, 3 ամիս բոլորիդ նկարները էլ մերժիր Սերժին, էլ սենց, էլ սենց, այ բոզի թուլեք, բա ով ա բերել, բա այդքանից հետո դուք ասում եք սրան արևմուտն ա բերել, Պուտինն ա բերել ու Սերժն ա բերել, մի հատ էլ սենց բան են ասում, այդ հիմա ավելի շատ, բա թե Սերժը սրան բերել ա, որ ինքը Արցախը հանձնի, Սերժը չհանձնի, արա դուք այդ արտահայտությունը, որ քցել են, կոխել են ձեր բերանը, ու դուք ասում եք, մենք ուշադրություն դարձրել եք, թե ինչի են կոխել, այդ արտահայտությունը կոխել է հենց այդ անողը, այդ արտահայտության իմաստը Արցախը հանձնել բառն է, որ քո գլուխը մտնի ու դու համոզվես, որ Արցախը մեկը հանձնելու է, իսկ Արցախը մեկը չէին հանձնելու, այտենց օրակարգ չի եղել, հնարավոր ապրիլյան պատերազմից հետո ինչ որ բանակցություններ են եղել, Ալիևը շատ վատ վիճակում, այդ բոլորը գիտեք, բա Արցախը հանձնել, կամ ասենք լավ, ասենք Սերժ Սարգսյանը ուզում էր իր վրայից քցել, որտով տենց հարց էր առաջացել, չեք մտածել, լավ ասենք տենց ուզում էր իր վրայից քցել, ինչի էր այդ կազմակերպում, ինչի էր, թե ինքը տեխնատությունը չէր դնի, կգար մեկը կանստեր կմներ իր վրա, ինչի էր այդ բաներն արում, ձեր որ դուք ասում եք սրան ինքը բերելա, որ սենց բերելա, որ մենք չեք ուզում մտանալ, ընդհանրապես լավ բան չի, արա մի հատ մտածեք, ասենք ես սենց բան ասեցի, բայց չէ որ սենց-սենց բան կա աշխարհում, չէ որ սենց-սենց բան կա, արդյոք այդ Արցախի հարցը կար, արդյոք չէր կար ավելի հեշտ լինել, ինչի՞ պիտի այդ ամեն ինչ, հիմա մեկ-մեկ մարդկանց եմ տեսնում, որոնք լրիվ կոնսպիրատիվ, ասենք ասում են Բագրատ Սրբազանի ես կազմակերպած շարժումը, դա արվել է, որ Ռուսաստանը ինչ-որ սահմանների վրա եսի ինչ լինի, ասում ես նայում եմ վրա, ասում ինչ ասում, ասենք այդ հաղթի որ տենց լինի, թե չհաղթի որ տենց լինի, ինքդ պատասխանը չի տալիս, կամ էլ են հոկտեմբերի 27-ի պատմությունը, որ սենց միտքը տարածված մինչև հիմա, խփել են դե Մեղրիի համար, արա Մեղրիի համար ինչ, խփել են որ Մեղրին տան, թե խփել են որ Մեղրին չտան, հիմա Մեղրին չեն տվել, այսինքն դուք ուզում եք ասել, որ սպարապետը եւ մյուս զոհված հարգաժան մարդիկ ուզում էին Մեղրին տային, որ թե հակառակը չէին ուզում, բայց
Ինչ, արա որ ասում եք չեք, բայց մեղրին չեն տվել։ Հիմա ինչի եմ ես էս հիմարությունն ասում, արա, ու դա ասում եմ 60-70 տարեկան մարդիկ։ Զրուցում եմ, չէ, ես տեսնում ինչ տուպո են, արա սրան։ Այնպես բաներ պատերազմից հետո էլի նույնը, էլի նույնը, ասում եմ, sense վիճակա, էլի այսքան մարդը զոհվեց, պատանիներ, երիտասարդներ, այսքան տարածք կորավ, ես ասում եմ, նոյեմբերի 15-ն էր։ Մի հատ տաքսու վարորդի, որը շատ կիրթ տեսքով, այսպես մարդ էր տարիքով։ Նա ինչ ասում այդ բոզի վաստակը։ Որ 30 տարի չթալանային դղյակներ չսարքեի, հիմա ասես չեր լինի։ Արա, այդ իրա միտքը չի, պարզա որ ջեբը մի բան կոխել է, այնպես պարզա որ լցրել է, այնտեղ գիտեք ինչ էին անում, WhatsApp-ներով, Facebook-ի Messenger-ներով փող են առաջարկում, բան։ Արա, ասեցի դու երևի ընտանիք ունես, դու տեղ ունես, արա, բայց դու ո՞նց կարաս երկու ոտերի վրա քայլես, աշխատես, ես երկրում ապրես, ուրնես սենց բոզի տղան գրագետ անասուր, արա։ Ուրեմն քո երկիրը ծավալել են, ջարդել են, երեխեքին տարել, լցրել են, երաբլուր թողել են, բայրակտարն այդ ջարդել են, ու դու բոզի ծնված, բոզի քաղված, կանգնել ես ինձ, ասում ես 30 տարի ու ես դա կցես Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչարյանի կամ Լևոն Տեր-Պետրոսյանի վրա, մորդ հոգի։ Ես ինչ հիմար եք դուք, արա, ես ինչ գանդոն եք դուք, ես ինչ բոզի թուլա եք դուք, մինչև հիմա ես տեսել եմ, դե պարավներ բան չեմ ասում, հա դե, որ ասում ես տարածքները բան, տարածքները հանձնում, չի հանձնում, այդ վաղուց հանձնված է, ասում եմ, մեկը եթե լսել եք կամ գիտի կամ ասել է, այդ արդեն տված էր, նրան ծռել է մի հատ փողոցային բոզ, ծռել է, արա, որովհետև նորմալ մարդը, որ գիտի իր երկրում ինչ է կատարվում, ինքը ապրում է այդ երկրում, ոնց կարա ասի, որ հենց հիմա իր աչքի առաջ այդ հողը կտրեն, տանեն ու ինքնին ինձ մի հատ քաքից ծնված բոռնիկ, որ կանոնի ասի, դա եղել էր առաջ։ Բայց հետո ասում եք, թե ինչի էր Ավգուստո Պինոչետը սրանց տանում լցում ստադիոնները։ Պարշի, ես մի բանից եմ զարմանում, լի ասեն քեզ ինչքան էլ փող տան, ինչքան էլ համոզեն, ինչքան ասեն գնա սենց բան ասա, գնա սենց կոնկրետ բան ասա, արա ոնց կարա կանգնի ասի սենց նախադասություն, որ ես պատերազմը սարքել էին Քոչարյանն ու Սերժը, ինչ որ սենց մարդիկ նախինները, որ այսքան երեխա զոհվի, որ իրանց որ գան իշխանության, թե չէ իրանք իշխանություն չեն ունեցել, չեն տեսել, հիմա ուզում ենք դրա, ասենք այդ մարդը որ տենց բան ասում, այդ բոզի վաստակը, ինքը մտածում է որ նախկին ոչ մի նախագահ, ոչ մի լծակ չունի ձեռնին, ինքն ունի ընդամենը մի հատ գրասենյակ, ու այս տականքները 700,000, 800,000 են, հիմա ասենք այն միջին տականքներին, որ սենց բաներ են ասում, դու որ ասում ես սենց, հա դե սաղն էլ նույնն են, արա սա ի՞նչն է սաղն էլ նույն, արա սաղը նույնը, գիտես որն է սաղը նույնը, որ ասենք Լևոն Տեր-Պետրոսյանին փոխարինեց Ռոբերտ Քոչարյանը, Ռոբերտ Քոչարյանը սա սա նույնը չի, արա, այդ բոզի վաստակն է, սա նույնը չի, քո երկրում քո աչքի առաջ դժբախտություններ են տեղի ունենում, անընդհատ մարդիկ են մեռնում, այո ո՞նց է նույնը, մորը ունի Աթաթուրքից սկսած մինչև Ալիևը վերջացած է ես սաղը, բոլորը մորը ո՞նց է սաղ նույնը։ Այ հիմա ձեզ ասում, գտենակ որ մեկը խոսակցության մեջ ասել սաղն էլ նույնն են, դե վախտեր թալանում էին դղյակները, մեր բանն է ասենք բան, նայեք աչքերի մեջ ասես, արա լավ բանա մի անգամ ծնվել ու բոզի վաստակ լինել, անգրագետ քաքոց բոզի վաստակներ լավ բանա, դու ինչով ես տարբերվում այն բոզացիններից, որ ինչ ուզում ալնի այդ իրանց ավտոների մեջ, նրանց մամաները բոզ են, նրանք բոզ միջավայրում են ապրել, նրանք կեղտոտ մանկություն ունեն ունեցել, ինչ հեծանիվ, ինչ շոկոլադ, ինչ բան, նախ անցած է, հիմա էլ մի հատ տենց Նիվայա, մի հատ էլ տենց 06-ական Օփելյան գեծերը, մի բան էլ ասեմ, թե մայր դուր դրանք տեսել եք ոնց են նստում ղեկին, չեն նստում, արա դրանք սենց այս ենց պարգում, այս են մորուքով, սենց մի տեսա կեղտոտ էլ, սենց պտած մորուքով, ոչ լը, այխ են թեմնը, բոզի տղա ինչ ապես է կյանքում բացի, որ իրա մորը կունել են, անդա տեսել է, ինքն էլ է փորձել, ինչ բաց, հանցանք մեր թեմաներին լավ, հա մեկը կծեն ասելի ոչ տականք միջին տենց տեսակի կենթանի, ասեց, արա դե ես ցույցերին, ես միտինգներին, Բագրատ Սրբազանի մյուսների, պտի նախկիններից մարդ չերը վախբեր, վատ բան չի ասում, բայց որ հարցում ես ինչի օրինակ չի, ինչի չերը, ինչ ա եղել, ժողովուրդը իրանց չի սիրում, բայց ժողովուրդն ով այ բոզի տղա, ի՞նչ ա նշանակում ժողովուրդը իրանց չի սիրում,
ում ա սիրում է ժողովուրդ քո ասած, արա։ Այդ ժողովուրդը սիրում ա ձեթ, սիրում ա մակարոն, սիրում ա մուղամ, սիրում ա այդ քաքոտ բաները, ինքը ոչ մի բան չի սիրում, արա։ Դրյակների երկիր մեր ձրանով ձեր հոգին քուպել են։ Այ լսեք, այն մարդը, որը վերջին 10 տարում ասել ա դրյակներ են սարքել, մեզ թալանել են, նա Քաքարյուն, նրա արյան մեջ քաքա լցած, նա Քաքարյուն բոզի վաստակա, հնարավոր չի, մարդ ասի մեզ թալանել են, ընդ որում ինքը թալանված չլինի, որովհետև ինքը չգիտի երբ է թալանել, հնարավոր չի, որ մարդ ասի ինձ թալանել են ու ինքը բոզից ծնված չլինի, ինքը բոզ ընտանիքից չլինի, ինքը կեղտոտ ընտանիքից չլինի, քաքոտ ռաբի զզվելի ու ընդհանրապես անհասկանալի է, թե այս օրով, այս 2024 թվականի հուլիսի վերջերին ով կարա, ինչ կապիկ կարա աջակցի սրանց, ասենք ինչ ձևի կապիկա, գորիլայա, եսիմ ինչա, օրանգուտանա, օրանգա, ուտանա, այդ երկուսը միաս ինչ հետ հասկանում, դրանք ով են բանանա, ամբողջ ես տիկտոքը, լցված է ինչ-որ բոզի թուրեքով, դե հրահանգով, պարզա, մի քանի կոպեկ են փոխանցել, ինչ-որ վիդիոներ են սարքում, իրանց խզոր վարչապետի, որ դրանք խոսում, ծավը տանեմ, Այսքան երեխայ ա զոհվել, արա, անընդհատ էսենց բաներ են լինում, սահմաններից, երկիրը կործանվում ա, ու դուք բոզից ծնվածներ, գրում եք մեղքի ձեր վարչապետ, կապիկ շներ, կապիկ շուն, արա, նորնոր կենդանի ա, այ ես չգիտեմ, մոտավորապես իմ կարծիքով հասնում ա դա 700-800 հազար ես կապիկների թիվը, կապիկների թիվը, կոնկրետ կապիկների, ինչ հայտուր, վերացի, կապիկ, արա, կարա մարդը գրի մեր խզոր վարչապետ, Դա կապիկը գրի, ես ու գրել ասում էր գրում ա, մեր խզոր վարչապետ, դա կապիկ անդվորում բոզի տղա կապիկ, կենթանիների մեջ էլ ա բոզը լնում, այլ հասկանում է կապիկ բոզ, ծնվել ա կապիկ թուլ, այդ էս կապիկ, տես վիդյոներ ասի, մորդ հոգին կունի թուրքը, հիմա անցնենք վերջին թեմային ու փակենք էս ստատուս քաշատրոմը, ոչ ալկոհոլային, հոսքը վերաբերում ա, համերգներ ներկայացումներ դնելուն եւ հանելուն։ Դե գիտեք, որ ասենք միշտ պատերազմական վիճակներ զոհել բան, ու այդ ժամանակ որ ինչ-որ մեկը համերգա դնում, բոլորը հարցակվում են, դե բոլորը շատ հայրենասեր են, շատ սկացող են, բա ինչի՞ էսի համերգ դրեց, ինչի՞ են գնում սրա համերգին, բա եթե հարցը վերաբերում է ռաբիզ երկիչներին, ռաբիզներին, իրանք ռաբիզ են ախպեր, իրանք ռաբիզ են, իրանք կիսամարդ են, իրանց բոնն է հետաքրքրում, իրանց մեղադրել չի, ընդեղ էկորներին մեղադրելու բան չի, իրանք էտ են արակ, ինչ-որ կապիկային, ինչ-որ բաների, իրանք պտի էտ լսեն, իրանք էտ են սիրում, ես ձեզ մի բան ասեմ, ցանկացած նոր երկիչ սկսնակ, ճահել 15-16-17-18 տարեկան, որ փորձեր է անում, մի տարի, երկու տարի հետո, որ իրան լսեն, որ իրան ինչ-որ մեկը գնահատի, ինքը միանգամից անցնում ասեն, անցումա կատարում մուղամին, ու հետո ասենք դառնա 30, դուք արդեն իրան կճանաչեք, կտերնաք, ու լսի իմսինե, ես դինյուն ու այսենց մի հատ բոզի տղա են դառնում, սա ու հիմա այդ ռաբիզներին ասել, ախպեր, ինչի ինք իրա համերգ, ինչի ա գնացել ստե համերգ տվել, ինչի են գնացել սրա համերգին, բերեք բոյկոտենք դրա համերգները, բերեք սենց, արա, այդ բոյկոտողներին մի հատ էս մի բան ասեմ, էլի, դուք երբևէ ինչ-որ բան արել եք կյանքում, որ հետո չեղարկեք, ասենք ձու խաշելուց բացի, կամ ասենք ինչ-որ մի, չգիտեմ, հիմար բան, դու ասենք համերգ դնելը, գիտես թե ինչ բան ա, դու համերգ դնել ես, դու գովազդ ես արել, ծախս ես արել, դահլիճ ես վարձել, հարցազրույցներ ես տվել, ի՞նչ ես արել համերգ, որ հիմա հանեք, հանեք համերգը, համերգը հանելը կամ չհանելը որոշում ա համերգի կազմակերպիչը կամ արտիստը, պատահելա երկու անգամ ես չեղարկել եմ իմ ներկայացումը, չնայած իմ ներկայացումը հիհի հահա չի, իմ ներկայացումը հենց այս թեմաներով է, բայց ես ներկայացումը չեղարկել եմ, որովհետև առաջին իմ գովազդները, որ պատտվում էին ինտերնետում, դրանց մեջ կատակային բաներ կային, հումոր կար, ես հարմար չգտա այդ զինվորների այրվելու այդ դժբախտության օրերին, որ իմ գովազդը գնա այդպես, իմ ներկայացման գովազդը, ես չեղարկեցի, բայց ես չեմ չեղարկել ներկայացումը այդ Արցախի հանձնման օրերին, որովհետև հենց կոնկրետ այդ ներկայացումը կոնկրետ դրա մասին էր, կոնկրետ էս մեր հայրենիքի ծվատման մասին էր, սահմանների մասին էր, զոհերի մասին էր, չեմ ասում մարգարեություն կար, ես կար, են կար, բայց ես չչեղարկեցի ու դահլիճում նստելու տեղ չկար, մարդիկ եկել էի, որ տեսնե, հետ կհիշեք ես տարի գարնանը, մի հատ ինչ-որ ստենդափանող կենթանի կա, դրա համերգի ներկայացման ժամանակ մտել էին ինչ-որ ազնիվ երիտասարդներ, որպեսի ներկայացնեն, որ մեր հողերը հանձնվում են, բան ասենց հայրենասիրական, սա սկսել են պատմություն սարքել, որ եթե բանը դրանք խանգարել են, դրանք ծախված են, դրանք սենց այս, բայց հանրությունը, ասենք էս
ընդդիմադիր տրամադրված սկսեցին, մենք պետք է բոյկոտենք դրա համերգը, մենք պետք է էս անենք, նա ով վաբազեց բաներ։ Լավ, ես ձեզ մեր հարց եմ տալիս, եթե դուք այդքան հայրեն ասել մեռնում եք, որ բոյկոտում եք դրա այդ ստենդափը, բա նորմալ լավ բաներն են, չի եք բոյկոտում, այ ոզի դուլեք։ Ես ունեմ 50,000-ից ավել բաժանորդ, իսկ Facebook-ում շատերին ճանաչում եմ, ու երբ որ իմ ներկայացման գովազդը կամ իմ ներկայացման անոնսը դնում եմ հայրենասիրական, այդ անոնսը դիտելուց 10 օրվա ընթացքում մի հոգի չի գալիս, որ գնա Թոմս Արնիգա այդ ներկայացումը նայի, ուրիշ մարդիկ են առնում, լավ մարդիկ, ուրիշ տեղ տեսնում են, առնում են, իսկ իրենք այդ գրողները մենք պետք է բոյկոտենք, Թաթայի համերգը խի գնացին, խի դերեցին, խի չեղարկեցին, այս ցանորին խի են սանուխի, արա դուք սուտ մարդիկ եք, դուք ֆուցն եք, արա դուք հիմար խոսում եք դրամային, մեկ պարտվում եք սենց, որովհետև ձերը մենակ խոսելն է, այն ինչի է կան, այս ովքեր են եկել, են ովքեր են այղզիկ հիմարներ, արա կամ բացի ռաբիզներից ու բացի այդ ստենդափանողներից 30 տարի արդեն կան են այսպես բանանողներ, խի եք դրանց անդադ նայում, արա այդ օրերին խի եք դուք դրանց անդադ, ես կտեսնեմ մեկը գրբեք դեր մատ են կարքինից հիմա կամ էլ հիմա էլիտենց գյատեք կան քաչալ մաչալ են, միշտ ինչ որ առաշխարը փլվի, թշնամին մոտենա Երևանին, հասնի ես այս բանի, ես շամպանս ու գործան ուղի, սրանք էլի մտնելու են թփերի տակ, վանանախ մեր գնացի մտարու այս բոզի թուլեքին, ինչի եք դուք տարածում, արա, եթե դուք տենց հայրեն ասել եք, ինչի եք նայում, այդ հեղափոխություն կոչվածի օրերի 2018-ին, այս բոզի թուլեքը գնացեք առնել էին ընդեղ, հիմա ինչի դրանց մի բան չեք ասում, արա, դրանք որ էլի ստենդափներ, սենց բաներ են դնում, գնում նայում եք, այ բոզեր, արա ես հո չեմ ասում ուր գնացեք, ուր մի գնացեք, ես ասում եթե դու գնում ես տեքստ, որ հայրեն ասել ես, որ չի կարելի սենց այս օրերին մեր երկիրը սենց ծվատված այս վիճակում, նա համերգ այդ մարդիկ էլ գալիս են, բա դու ինչի ես գնում դե բոզի թուլեքի ներկայացումները նայում, ինչի չես բոյկոտում, ինչի չես հելնում փողոց, գնում կանգնում այդ դահլիճում, ասում սա բոզի տղայա, ինչի չես անում, որտով քոնում մենակ խոսելն, որտով դու ես բոզի վաստակ, այսպես բոլորով այսպես ամեն մեկը իր տեղում քանդում են ես երկիրը, ամեն մեկը իր տեղում։ Հիշեցնեմ, որ սեպտեմբերի վերջերին անկախության պատմությունը ֆիլմը ցուցադրվելու է մեծ դահլիճում, երևի Մոսկվա կինոթատրոնի, բայց հիշեցնեմ, չհիշեցնեմ, ստեղ նայողը ինքը չի գալու այդ ֆիլմը նայի, չի գալու, ես էլ լավ գիտեմ, ես սրանց լավ գիտեմ, ասեն հենց հենց ասում են, որ գուցե մի 10 հոգի այդպես հիշի այդ օրը, ասենք գա, մեկը չի գալու այդ YouTube-ում, նայել է կակնային, չի կարա չի տերի դի որը չի փոքի, այդ կլինի ինչպես նաև այդպես ներկայացման հետ, եւ հայոց պատմություն գիրքը, որ ես լավ չներկայացրեցի ինչ-ինչ պատճառներով, դրա նոր հրատարակությունը դուրս կգա այդ ֆիլմի հետ միասին, կներկայացնենք ցանկացողներին, իսկական հայրենասերներին, ոչ թե տեսնայողներին։ Հիմա ես մի պոետիկ հատված կարդամ այդ նույն գրքից, որ ավելի պարզ լինի, թե ովքեր են մեղավորները։ Սա պատիժը այն էլ ինչի, թե մեղավոր փորձենք փնտրել, հարցնենք հային, հանուն ինչի, դու ինչու ես մահը ընտրել, թշնամին չէ մահը սփռել, սա ընտրել է ազգը անահ, որն անցյալը ուզեց սփել, տեղը բերեց դիակ ու մահ, դիակ ու մահ, լաց ու ավեր, խեղված այրեր, մարդիկ անգամ, բայց իրենք են ընտրել հավետ, ընտրել այն էլ երկու անգամ, երկիր չարի ու մահերի և հանցանքներ անդատաստան, շինված բույնն է սա հայերի, որ կոչվում է նոր Հայաստան։ Շնորհակալություն։ Չեմ էլ ասում, բաժանորդակրվեք, պետք չի։